Թեգուզը 400 աշխատատեղը եթե բացվի էլ մեր քաղաքը 400 հոկանոց քաղաք չէ 90%-ը պարապ են ճայլությունը փճացել է այդ 400 տեղը հիշ բանը չի փոխ հենց դես կթվա էլ հա ինչ ես էլ եմ հենց արդագաղթ եմ գա դեպորտի տակ եմ ինգե նորմալ ինգել եմ ըստ էլ չէ լենական բաբշե ոչի գմնայի վերոպեմ ես մեր քաղաքը ես էլ է դա պարտված Ամեն մարդ իր մեջ աշխատելու տեղ չարը աշխատի։ Աղջիկ ջան, աշխատանքի տեղ չկա, ինչ կենենք մենք։ Չենս ա կամ քեզս բանեմ, երեքուս բանեմ, տարդի գեգը։ Ինքս տիկյան ազգի տավաճան է։ Շպիոն։ Ել ինչ ենենք, սա աղջիկ ջան։ Դուք հանդիպեցիք խնդիրները ներկայացրիք վարչապետին։ Թմ չենքա։ Կա մեր հետ խոսած։ Իրամարին շկա աղջիկ ջան 20 հաուպես։ Կոռուպցիայի դեմ պայքարը։ Դո կոռուպցիա ո՞ն է ցուկը կարխից է հոդած աղջիկ ջան, դիք մտ քերե թանե։ Քանքա հոփա։ Բախտին դեքի։ Իդիկ մտ քե։ Մտ քե։ Գիտեք ես իմ առաջարկությունը ունեմ։ Սիրագի մարզը դառնում է նահանգ։ Իր օրենքներով, իր ամեն ինչով, եթե վերանում է կոռուպցիան, Եվ ինչ աղքատությունը Հայաստանի նահանգի նկատմամբ Ոչ, Հայաստանում նահանգի կարգավիճակով։ Ես ամերիկյան 6 նահանգում եղել եմ, ամեն նահանգ ունի իր օրենքները, նահանգա գնդակահարություն կա, նահանգ չկա։ Գումրի Դուք այստեղ գնդակահարություն լինի։ Չէ, ես կուզեմ, որ մեր նահանգը օրինակ ցույց տա ամբողջ Հայաստանին։ Ինչ է, որակա համանես եղե, քեզ իմա լավ է։ Ես ուզում եմ բոլորին լավ եմ։ Բաց։ Աշխատանքով ամեն բանով չսխալվի։ Դե հայտո։ Արտասահմանն է կորտանողը։ Փոխել է սաղին բանկի տակ սաղին ճառտանը գեղեցիկը։ Ճիշտ է ասում։ Գիտեք սխալը որն է։ Ռուսը մեր եղբայրն է, ոչ ավակ եղբայրը։ Մենք դրան դի հասնենք։ Հավասարը հավասարի հետ։